Ջրի արտահոսքի հետքերով նորակառույց շենքը մուտքի կողմից այսպես արտահայտվել է։ Հետևը ունենք բաղնիք զուգարան, պալատի անմիջապես հետևը, հասկանանք խնդիրը։ Սա բաղնիք զուգարանը, արդեն անցել եմ հետազոտությունները, սենց ամբողջովին փտել է, 2 ամիս է խնդիրը նկատել է, շուտ մի քանի ամիս առաջ կաթոստա նկատել, հետո 2 ամիս առաջ սկսել է մուտքը այդպես ծաղկել է, հասկանանք պատճառները։ Ճնշումներ տալով արձանագրում եմ տաք ջրի համակարգից կորուստ, սառը ջրի ճնշումները պահում է, սա տեսնենք ինչ է, շատ է բարակ կորուստը։ Ակուստիկ լսումները բերեցին լվացարանի մոտ, ստիպված եմ եղել լվացարանը քանդեմ, հեսա անցնում տրասերովկի, որտեղ շատ է բարակ կորուստը, շատ-շատ է բարակ, ակուստիկա ձեն այս մասից եմ լսում, բայց ստիպված տրասերովկա անեմ, որ ավելի հստակ դե որոշեմ։ Սալիկը մեծ է, որպեսզի հստակություն լինի, շատ չքանդվի։ Դե ինչ, ավարտեցի տրասերովկեքը, այս է մեր խողովակաշարը, այս մեր կառուցվողի կողքից դուրս է գալի, իջնում, բարձրանում լվացարան ու գնում այնտեղ։ Այս ավելի շատ ճշգրտեմ մի հատ լսումներով ու քանդեմ։ Ինչ վերջնական լսումները այս հատված բերեցին, քանդենք, բացենք։ Այս է մեր բարակ հոսքը, այսինքն շուրուպով, տենց ուղղակի վախացրել են, ու իրանից թեթև հոսում է։ Հա, Գևորգ ջան։ Ասի ջրի տեսքով։ Գե բան եղավ, կտրել է։ Սա էլ օդի տեսքով։ Հենց հիմա մեջ ու ատմոսֆեր կա, բայց գրեթե բաց չի թողնում։ Շատ բարակ է, այսինքն տակի թիթեղ բանը, պլաստիկը պահել է ու շատ դրա համար է բարակ, զարմանալի կերպով։